Բարի օր։ Հայաստանը 2005 թվականից միացել է Բոլոնյան գործընթացին, արդեն 8 տարի է բարձրագույն կրթական համակարգը բարեփոխումների գործընթացում է։ Հայաստանի բաց հասարակության հիմնադրամի նախաձեռնությամբ անկախ փորձագետները ուսումնասիրություն են իրականացրել եւ պատրաստել զեկույց հասկանալու ոլորտում իրականացվող ռեֆորմի հաջողություններն ու ձախողումները։ Այսօր մեդիա կենտրոնում հյուրընկալել ենք զեկույցի հեղինակներին Լիվիու Մաթեին, Ջուլիա Իվինսկային, Կոեն Գևնին եւ մեր սրահում է նաեւ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի փոխտնօրեն Դավիթ Ամիրյանը։ Պարոն Ամիրյան, խնդրում եմ ներկայացնեք ուսումնասիրության անհրաժեշտությունը, ինչու որոշեցիք բարձրագույն կրթության բարեփոխումների մոնիտորինգ իրականացնել։ Մեր հիմնադրամը իր ռազմավարական ծրագրերի շրջանակում բավականին մեծ տեղատեր տալիս կրթության ծրագրերին։ Եվ 2000 թվականներից սկսած մենք օժանդակել ենք մի շարք ծրագրերի, որոնք ուղղված են եղել Հայաստանում բարձրագույն կրթության բարեփոխումների աջակցելուն։ 2005 թվականից Բոլոնյայի գործընթացին անդամակցելուց հետո եւ նույնիսկ դրանից առաջ մեր ծրագրերի հիմնական ուղղվածությունը եղել է աջակցել Բոլոնյայի գործընթացի ներդրմանը Հայաստանում, թե քաղաքականության մակարդակով եւ թե քաղաքականության իրականացման ուղղված ծրագրերի մակարդակով։ Սակայն վերջի տարիների մեր դիտարկումները ցույց տվեցին, որ չնայած բոլոր այդ ծրագրերի իրականացման, մենք երկրում ունենք խնդիր ռեֆորմների արդյունավետ եւ ավելի իրատեսական իրականացվելուն։ Սրանով էր պայմանավորված այն անհրաժեշտությունը, որ մենք որոշեցինք իրականացնել ստեղծված իրավիճակի, գոյություն ունեցող իրավիճակի անկախ փորձագիտական գնահատում, հասկանալու համար որոնք են խնդիրները, ինչ լուծումներ դրանց հնարավոր է դրանց համար գտնել, որոնք պիտի լինեն այն կարևոր քայլերը, որ պիտի պետությունը, հետաքրքրված կառույցները, հասարակական կազմակերպությունները, բուհերը իրականացնեն, որպեսզի մենք արդյունքում ունենանք իրական բարեփոխումներ կրթության համակարգում։ Շնորհակալություն։ Տիկին Իվինսկայա, Բոլոնյան գործընթացին միանալով այս 8 տարիների ընթացքում ինչ շոշափելի բարեփոխում է իրականացվել Հայաստանում։ Խնդրում եմ նշել 3 հաջողություն, որ դուք ելնելով ձեր ուսումնասիրությունից կարող եք համարել լավագույն կետեր այս 8 տարիների բարեփոխումների։ Has started with a lot of energy and efforts and գործընթացը սկիզբ է արել շատ եռանդով եւ մեծ ջանքերով։ Մենք տեսանք, որ բավական շատ աշխատանք արդեն իսկ իրականացվել է։ Տեսնում ենք մեծ ներուժ եւ խանդավառություն ուսանողների եւ դասախոսական կազմի շրջանում, իրենք չի կարելի ասել, թե տեսել են բարեփոխումների պտուղները, բայց եռանդով լի են աշխատելու բարեփոխումները արդյունավետ դարձնելու ուղղությամբ։ Եվ երրորդը ոչ թե ուսումնասիրության արդյունքներով, այլ այսօրվա միջոցառման արդյունքներով կարելի ասել, որ հուսով ենք, որ արդեն քննարկումը սկիզբ է առել։ Այսինքն այս 8 տարիների ընթացքում որևէ կոնկրետ շոշափելի հաջողություն չեն կարող նշել, զուտ ուղղակի, որ կա նպատակ, սկսվել է քննարկում։ Սակայն իմ վրա անձամբ իմ տպավորությունը այսպիսին է։ Շոշափելի արդյունքների առումով նկատել ենք, որ մի շարք կառույցներ են ստեղծվել եւ հայեցակարգեր են ընդունվել։ Եվ կան գործընթացներին օժանդակող կառույցներ։ Շնորհակալություն։ Պարոն Մաթեի, Հայաստանի բարձրագույն կրթության ոլորտի հիմնական 3 խնդիրները որն են, որոնք դուք բացահայտեցիք այս ուսումնասիրության ընթացքում։
must have studied at LSE in London. They always ask about the three most important things. Դուք հաստատ Լոնդոնում ինչ-որ կրթություն եք ստացել, այնտեղ միշտ հարցնում են երեք ամենակարևոր բաները, You որոնք can են։ mention 4. Okay, or two, or one, yes. Դա կարող եք 4-ը նշել կամ 2-ը։ Well, there are many challenges, and I don't even know where to start. So one challenge has to do with the overall situation in Armenia. So, it is difficult to reform one particular sector of public policy when there are so many other difficulties in the country, and I'm talking about the economic situation, the regional situation, or political situations. So I would say this is a very big challenge, because it is not possible to reform higher education alone and make higher education reforms responsible for the reform of the rest of the society. So there is a need for a comprehensive set of reforms, and higher education should be part of that. And there is an official program of reform which is along the Bologna lines. So this is yes? Yeah. No, sorry. Should I repeat? You can repeat or you can make a summary. Go ahead. Բազմաթիվ մարտահրավերներ կան եւ չգիտեմ նույնիսկ որից սկսեմ, բայց պետք է ասեմ, որ առաջինը կապված է երկրում տիրող ընդհանուր իրավիճակի հետ, երբ ընդհանուր իրավիճակը տնտեսական իրավիճակի առումով, աշխարհ-քաղաքական, տարածաշրջանային եւ այլ ընդհանրական մարտահրավերների առումով որոշակի իրավիճակ կա, շատ դժվար է պետական քաղաքականության կամ հանրային քաղաքականության մեկ ոլորտը առանձնացված եւ մեկուսացվածության մեջ միայն բարեփոխել։ And there are other challenges, and you know about them, which perhaps belong to the discussion about the overall situation, such as mass emigration. Կան նաև այլ դժվարություններ, որոնք կարելի է վերագրել ընդհանուր իրավիճակին, օրինակ կարող է լինել օրինակ զանգվածային արտագաղթը։ Another challenge is perhaps how to articulate a program of reforms that is at the same time relevant for Armenia and applicable, can be effectively implemented. Հաջորդ դժվարությունն է ինչպես մշակել բարեփոխումների ծրագիր, որը Հայաստանի համար կլինի եւ կիրառական եւ կունենա նշանակություն եւ իրագործելի կլինի։ Because saying Bologna alone would not be the solution. Այն Բոլոնիա բառը արտաբերելը դեռևս հարցի լուծում չէ։ There are difficulties with the Bologna reforms basically everywhere. Ամենուր էլ Բոլոնյան բարեփոխումների առումով կան դժվարություններ։ So there is no possibility to copy something that has been done somewhere else and it's effective. We just do the same here. An effort is needed to articulate something that is relevant for the local situations here, inspired by Bologna. Հնարավոր չէ ուրիշ տեղերում արվածը արտապատճեննել եւ այստեղ պարզապես կիրառել։ Պետք է ջանք գործադրել ուրիշ տեղերից վերցնելու քաղելու այնինչ կիրառելի է այստեղ եւ օգուտ կարող է տալ այստեղ։ And I would end with a related challenge. So I was talking about definition, articulation of an appropriate reform program. Վերջում մի դժվարության մասին էլ կխոսեմ։ Ես սկզբում ասացի բարեփոխումների ծրագրի մշակման կամ ձևակերպման դժվարությունների մասին։ The related challenge would be to involve all relevant stakeholders. Դրան առնչվող մարտահրավեր է բոլոր շահագրգիռ կողմերին շահագրգիռ անձանց ներգրավելը։ Meaning, government, civil society, and of course people from the university, students, professors, university administrators. Մասնավորապես կառավարություն, քաղաքացիական հասարակություն, բուհական շրջանակներ, քաղաքացիական հասարակությունից զատ գիտական շրջանակներ, դասախոսներ, ուսանողներ եւ այլն։ And I am not saying this as a moral issue because participation is good or desirable. Ես չեմ ասում որպես խնդրի բարոյական կողմ իբր թե մասնակցությունը դրական երևույթ է կամ ցանկալի է։ But I am saying it as a practical issue. The reforms will not succeed unless there is participation in their definition, elaboration, implementation, assessment, adjustment. Ես գործնական նպատակահարմարության տեսակետից եմ առաջ քաշում, քանի որ բարեփոխումները հաջողության չեն հասնի, եթե դրանց մշակման, իրագործման, հետագա ճշգրտման, վերանայման եւ կատարման փուլերին չլինի լիարժեք մասնակցությունը։ Շնորհակալություն, նշվեց ընդհանուր խնդիրներ, այսինքն միգրացիա, էկոնոմիկայի վիճակը, դա բոլոր ոլորտներին է վերաբերում։ Մենք 8 տարի է բարեփոխում ենք բարձրագույն կրթության ոլորտը։ Կրթական ոլորտին հատուկ
խնդիրները ես կուզեի նշվեր գոնե երկուսը, եթե 3-ի հետ խնդիր կա, այսինքն շատ ընդհանուր դիտարկվեց, կուզեի շատ ավելի կոնկրետ, որտեղ է կրթության նախարարությունը սխալվել կամ չի գործում։ You referred to generic or overarching problems, but I would still like to hear more about the education sector. If three is too many, you can give us 2 examples of where there are problems in the higher education sector per se, policy problems, failures of the Ministry of Education, or ineffectiveness of policies, or something of that sort. Practical examples on the education sector would be more helpful, please. I don't have the information to go in such details, so this, what I was talking about is, an overall evaluation based on our discussions with people from Armenia, from all possible sectors. I think there is... Որովհետև տեղեկացված չեմ, որպեսզի այդպիսի գնահատական տամ, խոսում էի ունենալով ընդհանուր տեղեկացվածություն եւ ունեցած լինելով որոշակի քննարկումներ համապատասխան բոլոր ոլորտների ներկայացուցիչների հետ։ I think there is one fundamental difficulty, Ասում որ կա հիմնարար մեկ դժվարություն, and that is that the reforms that have been put in place so far and all the work that has been done մասնավորապես մինչ օրս իրականացված բարեփոխումները եւ աշխատանքները have not as yet bared the results that were expected or declared. դեռևս չեն տվել ակնկալված կամ հրճակված արդյունքները։ So there are structures, new institutions, there is a new vocabulary, that is all good. Կան կառույցներ, նոր հաստատություններ, նոր բառապաշար, այդ ամենը շատ դրական է։ But the question is, and this is the question that many people in Armenia are asking themselves, do students learn more and better? Are they better prepared for life, professional life, social life? Is there more research and better research in Armenia? Is there more engagement with the industry and the society? And what we have heard from a majority of those whom we interview was that as yet this is not the case. Այս հիմնական հարցը, որը տրվում է եւ որը տրվում է նաեւ Հայաստանում, հայաստանաբնակների կողմից, այն է թե արդյոք կրթության որակը իրականում բարելավվել է, արդյոք ուսանողները ստանում են ավելի լավ մասնագիտական կրթություն, որն իրենց մասնագիտապես լավ կպատրաստի, հասարակական կյանքին ավելի լավ կպատրաստի, գործատուի համար արդյոք ավելի ընդունելի է այսօր կրթության մակարդակը, կրթության շրջանավարտների մակարդակը, արդյոք հետազոտությունների որակը բարելավել է կրթական հաստատություններում թե ոչ, եւ մեր զրուցակիցների մեծ մասից տեղեկանում ենք, որ փաստացի այդ հարցերի պատասխանը դրական չէ։ Պարոն Գևեն, մեր կրթական մոդելը մրցակցային է։ Is our education model competitive? Well, this is the important question. Հարցը դա է։ Armenia is now leading the European higher education area, is the leader of the Bologna process. Հայաստանն է այսօր Բոլոնիայի գործընթացի առաջատարը կամ վարողը եվրոպական բարձրագույն կրթության բարեփոխումների գործընթացում։ So the standard by which it is supposed to be evaluated is whether it is an example for the rest of Europe. Գնահատման չափորոշիչը պետք է լինի այսպիսին. Արդյոք տվյալ պետությունը, այս դեպքում Հայաստանը, օրինակելի է Եվրոպայի մնացած պետությունների համար։ And I think that our report shows very clearly that it's by no means an example of anything. Կարծում եմ մեր զեկույցում միանշանակորեն տրված այդ հարցի պատասխանը բնավ որևէ առումով, որևէ հարցում օրինակելի չէ։ First of all, a lot of young people are leaving this country because they are learning very little in the university. Նախ շատ երիտասարդներ հեռանում են այս երկրից, քանի որ համալսարանում շատ քիչ բան են սովորում։ Secondly, young people think that education is very corrupt in Երկրորդ, Armenia. երիտասարդների կարծիքն այն է, որ Հայաստանում կրթությունը շատ կոռումպացված է։ And thirdly, those who learn, who stay, as Livio says, they learn very little. Եվ երրորդը, ինչպես նախորդ բանախոսն ասաց, նրանք ովքեր մնում են ի վերջո այստեղ, շատ քիչ բան են սովորում։ Despite the fact that there are a lot of brilliant people, both students and professors. Չնայած այն փաստին, որ կան բազմաթիվ տաղանդավոր անձնավորություններ, թե ուսանողների, թե դասախոսների շրջանում։ So, to answer your question, I don't think it is competitive. Պատասխանելով ձեր հարցին, ոչ, չեմ կարծում, որ մրցակցային է կամ մրցունակ։ Եվ ինչ պետք է անել, որպեսզի դառնա մրցակցային։ 8 տարի ի վերջո պետությունը բարեփոխում է իրականացնում եւ հակված է դրական փոփոխությամբ, բայց 8 տարիների ընթացքում փաստորեն դուք փաստում եք, որ չի եղել այդ դրականը։ Որտեղ է սխալը, որտեղ է սխալ մունքը եւ ինչ պետք է արվի։
Well, the first thing that we analyze is that there is a very strong political grip of the government on the universities. Առաջին բանը, որը մենք վերլուծեցինք, այն էր, որ պարզեցինք, որ կառավարությունը շատ ուժեղ հսկողության տակ է պահում համալսարանները։ Every important politician in Armenia is at the same time one of the leaders of the universities. Հայաստանի ցանկացած կարևոր քաղաքական գործիչ միաժամանակ նաև համալսարաններից մեկն ու մեկի ղեկավարն է։ In our experience, universities will only change once politicians withdraw. Մեր փորձը տալիս, որ համալսարանները կփոխվեն միայն այն ժամանակ, երբ քաղաքական գործիչները դուրս կգան։ Because only then we can speak openly about the problems they have caused. Որովհետև միայն այդ դեպքում մենք կարողանանք բաց կերպով խոսել նրանց իսկ ստեղծած խնդիրների մասին։ So that's the first thing. Դա առաջինն է։ Եվ արդյոք այս երևույթը հատուկ է հետսովետական երկրներին, միայն Հայաստանում է այս իրադրությունը։ Is this a general post-Soviet phenomenon, or is it just a specificity of Armenia? No, that's a specificity of Armenia. I mean, there are many countries where politicians try to be involved in university, but that would be a problem everywhere. It's in Armenia, the problem is extreme. Դա Հայաստանի առանձնահատկությունն է։ Շատ տեղերում իհարկե քաղաքական գործիչները փորձում են համալսարանների գործերին ներխառնվել, բայց համալսարանները դրան կդիմադրեին։ Հայաստանում խնդիրը հասել է ծայրահեղ աստիճանի։ Շնորհակալություն։ Գինի ես դուք կարծես ավելացնելու բան ունեիք։ Այդ դեպքում հարցս ուղեմ, հնչեց տեսակետ, որ պետք է բարեփոխումներին ներգրավել ուսանողությանը, դասախոսներին, այսինքն արդյոք ուսումնասիրությունը ենթադրում եմ այդ դիտարկումից արդյոք ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այս նախորդ տարիներին այդ բարեփոխումների մաս չեն կազմել գիտական աշխատողները, ուսանողները դուրս են մնացել նրանք։ As we just said, students and faculty have to be engaged in the reform. Does that mean that your research or your survey found out the lack of such practices, meaning that in the years preceding this point, students and faculty have not been sufficiently engaged in the reform process? Would you say so? So one of our main findings is that it seems that the reforms had stopped at a certain level and have not reached the actual teaching and learning environment. Հիմնական բացատրություններից մեկը այն է, որ կարծես բարեփոխումները ինչ-որ մակարդակի վրա կանգ են առել եւ չեն հասել դասավանդման եւ ուսումնառության փաստացի միջավայրին։ So from the perspective of regular teachers in universities, there is not much change and they don't have much hope that change is actually happening or going to happen. Այսինքն համալսարանի շարքային դասախոսների տեսանկյունից իրենք մեծ փոփոխություններ չեն նկատում եւ հույսն էլ շատ չեն նրանց շրջանում, թե էական փոփոխություններ տեղի կունենան։ So in that sense we can say that the reform has not reached that level. Այս իմաստով այո, կարող ասել, որ բարեփոխումները չեն հասել նրանց մակարդակին։ Պաստորեն հիմա մենք փաստում ենք, որ բարեփոխումները կրել են որոշակի ձևական բնույթ այս պահի դրությամբ։ Կուզեի լսել յուրաքանչյուրի տեսակետը, իսկ հաջորդ քայլը որը պետք է լինի։ Are we now saying that the reforms were superficial or window dressing? And what would be each one of you's recommendation on what future steps should be, what next steps are now required? Ես ուզում եմ փորձել պատասխանել այդ հարցին ինչ-որ մի տեսակետից, որ մեր գործընկերների կողմից իրականացված գնահատականը դա միակ գնահատականը չի, որը որ կա այսօր մեր երկրում կրթական վիճակի հետ կապված, այո, բարեփոխումների ընթացքի հետ կապված։ Նույն համաշխարհային բանկը, որ ֆինանսավորում է բարեփոխումները, այս տարի իրականացրել է իր գնահատականը եւ բոլոր այն խնդիրները, որոնք որ վեր են հանվել մեր հաշվետվության մեջ, նաեւ վեր են հանվել նշված են իրանց մոտ ավելի խիստ ձևով։ Our colleagues are not the only ones who are saying this or making these findings. The World Bank this year published a report which identifies the same problems even more acutely. Այսօրվա մեր քննարկման ժամանակ նաեւ նշվեց, որ մենք ունենք մի քանի մակարդակում խնդիր։ Մենք ունենք քաղաքական ասպեկտով խնդիր, մենք ունենք քաղաքականության ուրեմն մակարդակում խնդիր, մենք ունենք ուրեմն ինտելեկտուալ մակարդակում խնդիր։ The discussion today showed that we have problems at several levels: political, policy, and intellectual. Որպես լուծում ես նաև ուզում եմ հղում անեմ այլ հաշվետվություններին, հա, նաև նույն համաշխարհային բանկի հաշվետվությունին, որտեղ որ մենք էլ ենք նաև տեսնում, որ կա լուրջ կարիք եւ չորրորդ օրենսդրականներ, որ ես մոռացա նշեմ, որ կա շատ լուրջ կարիք օրենսդրական միջամտության։
The fourth one is legislation. And the recommendations, as pointed out in our report, in the World Bank report, is that there's a need for serious intervention at the level of legislation. Կրթության քաղաքականացված լինելու ուրեմն փաստը դա մեր այսօրվա գործող օրենքի շրջանակներում է։ Education is politicized under the current law. Եվ առաջի լուծումը, օրինակ դրա հետ կապված առաջի լուծումը, հա, դա օրենսդրական փոփոխություններ անելն է, ունենալ քաղաքական կամք, որոշել, որ քաղաքականությունը եւ քաղաքական գործիչները չպիտի լինեն կրթության համակարգում, չպիտի կառավարեն բուհական համակարգը, դրան տալ օրենսդրական տեսք եւ բարեփոխել այն խորհուրդները, ոնց որ որոնք այսօր կան եւ կառավարում են բուհերը։ So the solution would be to amend legislation to decide which politicians should not have access to the management or the boards of universities, and to reform the universities by changing the legislation and stopping certain politicians from getting involved. Մյուս խնդիրը, որը որ նաև խոսվեց քաղաքականության մակարդակով, հա, եւ այստեղ նոր դրա մասին նորից նշվեց, դա ռեֆորմի վերևից ներքև իրականացնելու եղանակն է։ The policy level problem is that the reform is implemented in a top-down manner. Միգուցե կարելի է վիճել, որ ուրիշ տարբերակ չկա, բայց եթե նույնիսկ այդ տարբերակն է, ապա մեխանիզմները դրա պիտի լինեն այնպիսին, որ մարդիկ, ովքեր ղեկավարում են բուհական համակարգը եւ տեղյակ են շատ լավ ռեֆորմներից, այդ փաստն էլ այսօր կա, մշակում են որոշակի քաղաքականություն, փաստաթղթեր, ձևաչափեր, դրանք պիտի վերևից մինչև ներքև հասնի մինչև ամենացածր դասախոսին ուսանողին եւ իրանք էլ դառնան ռեֆորմի իրականացման մաս եւ ամենակարևորը կրեն պատասխանատվություն դրա համար, ինչը որ այսօր իմ կարծիքով չկա։ If anyone were to argue that that's okay and that's the only way to implement reforms, then all the levels, including the lowest level students and teachers, have to be engaged and become participants of the process and also bear responsibility for the reform, which is currently, in our opinion, not happening. Սրանք կարծում եմ շատ բավականին հստակ քայլեր են, որոնք որ կարելի է իրականացնել, որպեսզի հաջողությունը կամ արդյունավետությունը լինի ակնհայտ։ These are some clear steps that can be implemented to make success more obvious. Same question for you about recommendations on what exactly could be changed. There is no one solution, and this is what we said. There is no one key to the entire set of difficulties. Տարաբանիչ դժվարությունների լուծումը կամ բանալին միակը չէ։ But if I were to choose, being a disciplined participant to your conversation, Մեծ մասնակցելով այս քննարկմանը, եթե ես լինեի ընտրողը, so if I were to choose one, I would say there are so many people in Armenia who are both competent professionally and motivated individually to participate to the reforms and make them successful. Ես կասեի հետևյալը, որ Հայաստանում կան բազմաթիվ բանիմաց մարդիկ, ովքեր մասնագիտական եւ մտավոր կարողությունները ունեն, որպեսզի բարեփոխումներին մասնակից դառնալով դրանք հաջողության հասցնեն։ So if someone could help to bring them together, help them work with each other, speak up and contribute to the definition of the reform programs, I think that would contribute to change the direction. Դու ինչ եք օգնել, որպեսզի այս մարդիկ միախմբվեին, մասնակից դառնային քննարկումներին, նրանց ցայնը լսելի դառնար եւ նրանք էլ բարեփոխումների ձևակերպմանը մասնակից լինեին, դա կարծում կնպաստեր իրավիճակի փոփոխությանը։ And these people can be found everywhere, in universities, in non-governmental organizations, international organizations, in the government and in government agencies. They are very isolated and they cannot do much. They do things, but they cannot do much alone or isolated. Նման մարդկանց կարելի ամենուր հանդիպել համալսարաններում, հասարակական կազմակերպություններում, միջազգային կազմակերպություններում, կառավարական կառույցներում, բայց այս մարդիկ միախմբված չեն, ավելի շատ մեկուսի են եւ առանձնացված, իսկ առանձնացվածությամբ իրենք շատ բան չեն կարող անել։ Your recommendation. Okay. So I think Livio is pointing to something very important here, is that the first thing is that people have to speak up and to become engaged together to start debating and then to start finding solutions. Ասում նախորդ բանախոսը շատ կարևոր մի հանգամանքյան դարձավ։ Մարդկանց ձայնը պետք է լսելի դառնա, մարդիկ պետք է ներգրավվեն, մասնակից դառնան քննարկումներին եւ խոսակցություններին։ Everyone who does so in Armenia is very brave, in fact. Ասանում բոլոր նրանք ովքեր դա անում են, պետք է շատ քաջ լինեն եւ քաջ են իրականում։ We've heard many times during our research that students should be in the classroom, they shouldn't be on the street. Դասախոսների ժամանակ, քննարկումների ժամանակ բազմիցս լսել ենք, որ ուսանողը պիտի լինի լսարանում ինչ գործ ունի ուսանողը փողոցում։ But in fact,
fact, how can we start debating the problems of Armenian higher education if the students should only be in their own classroom? Բայց իրականում ինչպես կարելի է սկսել Հայաստանի բարձրագույն կրթության շուրջ բանավեճը, եթե ուսանողը միշտ պիտի լինի միայն լսարանում։ The second point that I would make relates to David's question of intellectual capacity. Երկրորդ ասելիքս վերաբերում է Դավիթի բարձրացրած հարցին, որը առնչվում էր մտավոր կարողություններին։ We have seen a few reports coming out in the past few years that are saying something very open and very problematic about Armenian higher Վերջին մի education. տարիներին մի քանի հաշվետվություններ, զեկույցներ են հրապարակվել, որոնք բավական բացահայտ կերպով մի լուրջ խնդիր են մատնացույց անում Հայաստանի բարձրագույն կրթության համակարգում։ And we hope that our report will be just an extra intellectual contribution to the debate. Ուզում ենք մեր զեկույցը լրացուցիչ մտավոր խթան կհանդիսանա այդ բանավեճին։ But in fact, I think that a lot more studies should be done to address specific problems in Armenian higher education. Սակայն կարծում եմ, որ բազմաթիվ լրացուցիչ ուսումնասիրություններ են պետք Հայաստանի բարձրագույն կրթության համակարգում առկա հիմնախնդիրների վերաբերյալ։ So that we don't get stuck only in complaining about the problems, but we can see how to solve the specific problem of corruption. Որովհետեւ չմնանք միայն խնդիրների մակարդակում եւ սահմանափակվենք դրանց քննարկմամբ, որովհետեւ տեսնենք ինչպես կարելի լուծել կոնկրետ խնդիրներից կոռուպցիայի խնդիրը, How can we set higher standards for the exams, ինչպես քննությունների չափանիշը բարձրացնել, but also to support students to prepare for their examinations? միաժամանակ օգնել ուսանողներին, որպեսզի պատրաստվել կարողանան քննություններին, And perhaps at every year to ask students whether they think they have learned enough at the university. Միգուցե ամեն տարի հարցնել ուսանողներին իրենց կարծիքով իրենք բավականաչափ բան սովորել են համալսարանում։ Because hopefully that can be the yardstick by which we beat the higher education system back into reflection on Armenian society and its future. Ուզենք որ կդառնա այն մտրակը, որով կհարվածենք համակարգին, որպեսզի դրտենք համակարգին մտածել հասարակության ապագայի համար իր դերակատարման շուրջ։ Շնորհակալություն Տիկնի Իվանսկա, ձեր առաջարկը։ I will say along the same lines, I think this was the main finding of our focus report. Just wanted to mention that this was a focus report. We're not doing a comprehensive analysis, just to put this on the record. Նախորդ բանախոսի նման ես էլ պիտի ասեմ, որ մեր զեկույցը հասցեական էր եւ թեմատիկ ուղղվածություն ուներ, սա ամբողջական գնահատման միտված զեկույց չէր։ But we have had over 70 interviews, and we met people who were very competent with ideas, with energy and knowledge and insights about higher education, about what change is needed. 70 հարցազրույցներ ենք անցկացրել, ընդ որում հանդիպել ենք մարդկանց, ովքեր քաջատեղյակ են բարձրագույն կրթության համակարգին, անհրաժեշտ բարեփոխումներին եւ լավ տիրապետում են իրավիճակին։ And these were all private meetings, and sometimes people would speak up only off the record. So, we call this in the report, there's a certain level of self-censorship that we observe, that there are no mechanisms to involve them more broadly, and in many cases they choose not to speak up at this point in time. Մեկուսի հարցազրույցներին եւ մարդիկ այդ հարցազրույցների ժամանակ համաձայնում էին բարձրաձայնել խնդիրը միայն իրենց չհիշատակման պայմանով։ Դա հենց ինքնին խնդրի վկայությունն է։ Դա խոսում է այն մասին, որ մարդիկ ինքնագրաքննություն են իրականացնում եւ չեն համաձայնում խոսել խնդիրների մասին, համաձայնում են միայն մեկուսացվածության եւ չբացահայտման պայմանով դա անել։ And one practical example here is faculty members have very short-term employment contracts. So and it's a very good control tool for the management of the university, or also the political agents to sort of exercise this control that we have identified. Հսկողական շատ լավ գործիք է եւ համալսարանները ճիշտ ուզածին պես կառավարելու համար եւ քաղաքական սուբյեկտների կողմից իրենց ցանկացած վերահսկողությունը իրականացնելու համար։ So the contracts may not necessarily be renewed based on academic performance, but there are also other factors that might play a role, and academics are well aware of that. Այսինքն պայմանագրի երկարաձգումը կարող է կախված լինել ոչ միայն գիտական կամ ուսումնակրթական որակավորումներից եւ չափանիշներից, այլ ուրիշ գործոններից եւ կրթության ոլորտի ներկայացուցիչները իրենք էլ տեղյակ են այդ մասին։ Շնորհակալություն փորձագետներին, ուզում եի հարցնել, արդյոք կար մի կարևոր հարց, որ դիտարկում, որ ուսումնասիրությունում իրենք ունեն եւ ես դրա վրա հարց չհնչեցրեցի, այսինքն եթե ավելացնելու որևէ բան ունեն ուսումնասիրությունից։ Just a question to the experts, is there anything in the report that I failed to mention or bring up that is important, that in a way that you would like to bring it up?
That's a very nice question. Was it? No, there isn't any. This is what we did in interviews. At the end, we ask, is there any question that you hope we would have asked? Մենք էլ հարցազրույցների ժամանակ մարդկանց նույն հարցը տալիս ենք, վերջում ասում ենք ինչ-որ հարց կար, որ ուզում եք ասել, բայց մենք այդ հարցը չտվեցինք։ May I say something that's not in the report, but maybe we can add it to the report? Is that Մի բան ուզում ասել, որ զեկույցում չկար, բայց կարող ենք միգուցե հավելել զեկույցին։ today we noticed that people in official positions are not ready yet to discuss the problems of Armenian higher education today. Այսինքն մենք նկատեցինք, որ պաշտոններ զբաղեցնող անձինք դեռևս պատրաստ չեն քննարկելու Հայաստանի բարձրագույն կրթության համակարգի հիմնախնդիրները այսօր։ But I think they have to learn to debate these problems openly. Բայց իրենք կարծում եմ, որ պետք է սովորեն բաց բանավիճել։ Because if we are now in a country that is leading the Bologna process, Եթե մենք այսօր գտնվում ենք մի երկրում, որը Բոլոնիայի գործընթացի առաջնորդն է, there will be many more reports and politicians and researchers and other people coming to Armenia to find out what is happening here. բազմաթիվ նոր զեկույցներ կլինեն, հետազոտողներ, քաղաքական գործիչներ եւ այլ կգան Հայաստան, որպեսզի բարձրեն թե ինչ է կատարվում այստեղ։ And hopefully this will be a good, bringing good momentum to solve some of the problems. Մենք հուսալ, որ դա լավ երանգ եւ լավ լիցքեր կհաղորդի գործընթացի լուծման փորձերին։ So we are not too pessimistic. We think there is a lot that can be done and that will be done. Մենք շապազանց հորատես չենք, մենք կարծում ենք, որ շատ բան կարելի է անել եւ կարվի։ And this will benefit not only the people in the universities, the students, the professors, but also the society itself that looks to the universities as an example for how to behave. Որից կօգտվեն համալսարաններում գտնվողները, ուսանողները, դասախոսները, բայց նաև հասարակությունը, որովհետև հասարակությունը հայացքը հառելով համալսարաններին փորձում է համալսարանից օրինակ վերցնել սեփական վարքի ձևավորման առումով։ Շնորհակալություն, ամփոփելով վերջին հարցը պարոն Ամիրյանին, մեր փորձագետները իրենց դիտարկումներն արել են, ուսումնասիրությունը պատրաստ է, խորհուրդները եւ առաջարկները կան։ Ինչ որ ռազմավարություն է մշակվելու, ինչ ենք անելու մենք Հայաստանում։ Ենթադրվում է, որ այս հարցի պատասխանով ես փաստորեն տալիս եմ բոլոր լուծումները, հա։ Չէ, դուք տալիս եք այն ուղղագիծը, որով գնալու եք։ Ուրեմն մինչև մեր ծրագրերի մասին ես ուզում եմ մի կարևոր բան նշել, նաև հղում անելով իմ գործընկերներին, ինչի մասին մենք իրականում բազմիցս խոսել ենք, երևի անհնար է վերցնել մի առանձին ոլորտ հանրային հետաքրքրություն ներկայացնող եւ այնտեղ իրականացնել այդ ոլորտի բարեփոխումները ամենակատարյալ ձևով ակնկալել ինչ որ արդյունքներ եւ ունենալ այդ արդյունքները։ Սրա վառ օրինակը դառնում է կրթության համակարգը։ Բոլոնիայի գործընթացը ինքը մի գործընթաց է, որը որ ստեղծվել է եվրոպական ուրեմն տարածքում եւ ինքը միավորել է եվրոպական երկրներ, որոնք որ իրենց ուրեմն կառավարման ձևով, հա, իրենց արժեքային համակարգով ժողովրդավարական երկրներ են, իրավունքների ազատություն, մարդու իրավունքների ազատությունների գաղափարախոսության վրա հիմնված եւ Բոլոնիայի գործընթացի արդյունավետությունը մեր երկրում ինքը պայմանավորված է միանշանակ մեր երկրում ընթացող ժողովրդավարական process-ներով։ Մեր հիմնադրամը փորձում է տարբեր ոլորտներում խթանել ժողովրդավարական գաղափարները, մարդու իրավունքների եւ ազատությունների պաշտպանության գաղափարները։ Շատ կարևոր մի հարց հնչեց համասարանների որպես հանրային քննարկման վայր լինելու, որտեղից որ պիտի, ոնց որ շատ լավ նշվեց, որ մարդիկ պիտի այդտեղից վերցնեն օրինակելի ձև։ Իսկ ինքը իրանք միգուցե կրթական համակարգը այդպիսին չի, որովհետև քաղաքական համակարգը դա չի ուզում։ Քաղաքական համակարգի համար ավելի հեշտ է ունենալ այս նման տեսակի հսկողության ենթակա համակարգ։ Ինչ ենք անելու մենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ կրթությանը, տվյալ պահին եւ այսօր քննարկման ժամանակ հնչեց եւ վերջում հույսով եմ, որ մասնակիցները, որոնք որ այդքան բաց չէին այդ ամեն ինչին եւ շատ պաշտպանողական դիրքում էին միգուցե, համաձայնվեցին նրան, որ բոլոր այն մարդիկ, բոլոր այն մասնագետները, բոլոր այն կառույցները, որոնք որ իրապես մտահոգված են բարձրագույն կրթության ոլորտում իրական ոչ իմիտացիոն բարեփոխումներով,
պիտի հավաքվեն մի սեղանի շուրջ, սկսեն բաց քննարկել խնդիրները, որից որ պիտի ծնվի լուծման եղանակները։ Այդ լուծման եղանակները պիտի ծնվեն Հայաստանում, պիտի ծնվեն մեր մասնագետների քննարկման արդյունքում, ոչ մեկ մեզ լուծման տարբերակներ չի տալու, առավել ևս ոչ մեկ մեր փոխարեն այդ լուծման տարբերակները չի իրականացնելու։ Առաջին քայլը սա է։ Երկրորդը երևի շարունակել խթանել միգուցե կրթական ոլորտից դուրս ժողովրդավարական գաղափարներ ու փորձել երկիրը դարձնել ավելի դեմոկրատական։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք այսօր մեդիա կենտրոնում քննարկում էինք բարձրագույն կրթության խնդիրները Հայաստանում։ Կատարվել էր վերլուծություն, ուսումնասիրություն եւ մենք հյուրընկալել էինք ուսումնասիրության հեղինակներին Լիվիու Մաթեին, Ջուլիա Իվանսկային, Կոեն Գևնին եւ նաեւ Դավիթ Ամիրյանին, ով բացահասարակության հիմնադրամներ Հայաստանի փոխտնօրենն է։ Ես Աղավնի Եղիազարյանն եմ, շնորհակալություն, կհանդիպենք։